արդյոք տարածվում է բռնականձում Պարտապանի պատկանող միակ բնակարանի վրա։ Հրապարակային սակարկությունների մասին եւ դատական ակտերի հարկադիր կատարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքների համաձայն քաղաքացի Պարտապանին պատկանող միակ բնակարանը, որի մեկնարկային գինը հավասար կամ ցածր է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից սահմանված միակ բնակարանի իրացման համար նվազագույն գումարից, համարում է բռնակազմման ոչ ենթակա գույք, այսինքն այն չի կարող իրացվել Պարտապանի պարտավորությունների համար։ Եթե բնակարանը իրացվի Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից սահմանված գումարը գերազանցող գնով, ապա նախատեսված գումարը կվերադարձվի Պարտապանին։ Հրապարակային սակարկությունների եւ դատական ակտերի հարկադիր կատարման մասին ՀՀ օրենքների ընդունումից հետո կառավարության որոշմամբ սահմանվել է Պարտապան քաղաքացու բնակարանի իրացման նվազագույն գումար, այն է 4.900.000 ՀՀ դրամ։ Այս կանոնները չեն գործելու այն դեպքերում, երբ բավարարվում են ալիմենտային, կյանքին կամ առողջության կամ հանցագործության պատճառված վնասների հատուցման պահանջները։ Բնակարանը հանդիսանում է պահանջատիրոջ պահանջի ապահովման առարկա։ Քաղաքացի Պարտապանի բնակարանի բաժնամասի գումարը որոշման նշված որոշման առաջին մասով նախատեսված գնի եւ բնակարանի բաժնամասի արտադրյալով